Ասեմ ձեզ մի բան։ Մենք շատ լավ գիտակցում ենք այն ամեն ինչ, ինչ որ կա այսօրվանից, այլևս Նիկոլի հակառակորդներին նաև սպանելու թույլտվություն կա այս քաղաքում։ Թույլտվություն ա դա, որովհետև երբ որ դու չես վերահսկում, երբ որ դու գիտես, երբ որ եւ այլն եւ այլն, այդ կասենք ոնց է, էլի թույլտվություն։ Այսօր կանաչ լույս ա տված, այո, Նիկոլի հակառակորդներին սպանելու, նաև այտենց հրազենով գալ ու կրակել, սպանել մարդուն, ախպեր ջան։ Ինչի, որովհետև կասենք ոնց է այդ տրվում, էլի, այդ օքեյները, դաբրոները եւ այլն ոնց է տրվում, էլի, պարտադիր չի հրամանագիր ստորագրվի դրա համար։ Բայց ես ասեմ մի բան, եթե որևէ պարագայում ես թքած ունեմ, իրականում ասեմ ձեզ բաց ու պարզ, իրանք է գիտեն, որ ես թքած ունեմ տես բաների վրա, վախ չունեմ այդտեղ։ Մեր այդ որևէ բան պատահի, մեկը չլինի, որ ասի այդտեղ Նիկոլը մեղավոր չի։ Մեկը չլինի, որ ելնի ասի, ախպեր, տեսի, ինչ որ վենդետա էր կամ տենց ինչ որ մի բան։ Այդ դրանից հետո մեր ինչ կլինենք, ինչ չեն կլինի, բայց մեկը ես հանկարծ որևէ ձևով հենց հիմա պաշտոնապես հայտարարում, մեկը չլինի ելնի ասի, ախպեր, էսի Նիկոլն է անելու ցանկացած բան իր անդիմադիրների տեղի ունեցող գլխով պատասխանատու է այդ պահի իշխանությունը։